արդեն մի լար դու այդքան։ Հա, փորձում եմ իսկ իրապետը։ Դու մի անգամ գստացի, ես ինչ որ պետքա կասեմ։ Բարև ձեզ։ Կարելի է։ Ճիշտ ասած, դուրը բաց էր, ձայն տվեցի, չլսեցիք։ Բարև մեր պապ, արի։ Հո բան չի եղել։ Չէ, չէ, եկել եմ ձեզ տեսնել։ Հազիվ կարգավորվել էին արտակի հետ հարաբերություններս։ Դու մի անգամ գստացի, արտակը ինքան բաների է հավատացել, որ հաստատ սրան էլ կարող է։ Իդես ամբողջ սխալը դրանում է, որ դու ինձ դեռ հարևանի տղայի տեղ ես դրել։ Բայց ես արդեն վաղուց հենց այդ հարևանն եմ։